Գերագույն մարմնի հանրապետականից դեռ չի եղել, հիմա մենք ապրել կառավարության կառուցվածքի վերաբերյալ քննարկ ենք կերել ու մտենանք նաև այն ինչի՞ն։ Հայաստանյան ավելի շատ ֆրակցիան է ստացել դեռ գերագույն մարմնին, որի անդամ եմ ես, դեռ հարցը չի եղել։ Առհասարակ քննարկում։ Դեռ այդպեսի քննարկում չի եղել։ Իսկ դուք ինչ եք կարծում Հայաստանի նախագահի պաշտոնական պաշտոնից։ Հայաստանի Հայաստան նախագահի պաշտոնը բավականին պատասխանատու է, ներկայացական պաշտոն է, և ինքը ունի ներկայացական պաշտոնի բնորոշ բոլոր հատկանիշները։ Պետք է քաղաքական գործ ունենա։ Գիտեք, պետք է նաև քննել նաև այդ քաղաքական նաև քաղաքական փորձ։ Քաղաքականությունը զբաղված չլինելու։ Գիտեք, ես համաձայն եմ, գիտեք, հասկանում եմ ձեր հարցի էությունը, գիտեք, անկուսակցական լինելու պահանջը Հանրապետության նախագահի համար ինձ կարծիքով ճիշտ պահանջ է, որը դրված է ճարտարապետությամբ, որովհետև Հանրապետության նախագահը, քանի որ ինքը խորհրդանիշ է, և ինքը պետք է վեց վանել ներքաղաքական խնդիրներից, նա պետք է կարողանա և ցուցակ դարձնել, որ Հայաստանի